չես գուցող հարցերի փաթեթում, որը առնվազն 5 տարվա պատմություն ունի, մենք 5 տարի քննարկում ենք այդ որոշումը, մենք ի վերջո եկանք այն եզրակացության, որ մենք կարող ենք եւ գտել ենք ձեւը, թե ինչպես տարբերակենք կաթից պատրաստված թթվասերը կաթից չպատրաստված թթվասերից, եւ պարոն Պապյան, մենք արձանագրել ենք, որ այն կաթնամթերքը, միայն թթվասերը ինչի՞ չէ վերաբերում, կաթնամթերքի մասին, կաթնամթերքի, դուք գիտեք, որ երկար ժամանակ մենք այս խնդրի հետ առնչվում ենք, որ նա խնդրեմա, մենք գնում ենք եւ մենք գիտենք բոլորս, որ մենք գնում ենք հանուտ եւ ձեռք ենք բերում ապրանք, որը ի վրա գրված է թթվասեր, իհարկե մենք ի սկզբանե բարձրացրել ենք, հարցեքեք նայենք այս ապրանքի մեջ ինչա, հետո պարզվելա, որ թթվասեր մակնշման ապրանքների մի հսկա մասի մեջ կամ կաթը շատ քիչ է, կամ առնվազն շատ մեծ չափով խառնուրդներ են օգտագործվում, որոնք իրենք որպես սնունդ, մենք չենք ասում, թե վտանգավոր են, այսինքն, բայց մենք ուրիշ բան ենք անում, ասում ենք, եթե գրածա թթվասեր, կամ մենք պետքա ինքնենց մեզ համար որոշենք թթվասերը ինչա, որովհետև եթե կարելի է ոչ կաթից պատրաստել ապրանք եւ գրել թթվասեր, հաջորդ պահին կարանգանք այն եզրակացության, որ մսից էլ կարելի է պատրաստել ապրանք եւ վրան գրել թթվասեր, ինչ նախանգարում, եթե թթվասերը շատ լայն հասկացությունն է, հիմա այն ժամանակ, երբ որ անդրադառնում ենք այս խնդրին, առաջին դիմադրության ալիքը հետեւյալն էր, որ եթե մենք սահմանենք, որ թթվասեր պետքա լինի կաթից, թթվասերի գները կբարձանան եւ սոցիալական խնդրի առաջ կանգնենք, շատ լավ, բայց հիմա մենք եկել ենք հետեւյալ եզրակայության, որ այն կաթնամթերքը, որի մեջ օգտագործված է իր տեխնոլոգիաներին համապատասխան, ես տեխնոլոգիային չեմ տիրապետում 100% պետք առնի, թե 99, թե 95, բայց կաթնամթերքը պետք առնի կաթնամթերք, եւ այդ կաթնամթերքի վրա պետք լինեն տեսանելի գունանշումներ, որ այս թթվասերը կաթից սարքած թթվասերը, եւ մարդը պետքա, եւ այն մյուս թթվասերը, այն մյուսը պետքա լինի ուրիշ գույնով, որ մարդը իմանա, որ այս թթվասերի մեջ գուցե կաթ կա, բայց ամբողջը կաթի չի, դա տարբեր դարակաշարերում պետքա, դարակաշարերը խանութում պետքա դրված լինեն տարբեր դարակաշարերում, նու էս էլ խնդիրա, որը հետո մենք պետքա մոնիտորինգ անենք, թե ոնց է իրագործվում, եւ բայց սա առաջին հերթին խանութների պատասխանատվությունն է, որպեսզի իրենք նաեւ, բայց որոշման մեջ գունանշման հնարավորության մասին էլ կար դարակ իրավունք, խնդրեմ ասեք էլի, համեցեք, շատ լավ, շնորհակալություն պարոն վարչապետ, երկու իրավիճակ, առաջինը դա պարտադիր է, այսինքն եթե կատնային յուղի փոխարինիչով է պատրաստված, ապա պետք է նարնջագույն դարակաշարում ինքը ցուցադրված լինի, եւ եթե կատնային յուղով է, այսինքն ոչ փոխարինիչով, ապա կանաչ դարակաշարում, բայց արտադրողները իրավունք ունեն իրենց օրինակ մրցակցային առավելությունը ցույց տալու, իրենց ապրանքանիշի առավելությունը ցույց տալու նպատակով եւս արդեն բուն ապրանքի վրա կլինի թթվասեր, մածուն, ցանկացած ապրանքի դեպքում նաև կանաչ պիտակ ամրացնեն, եւ իհարկե հնարավորություն ունեն իրենց սպառողներին մոլորության մեջ գցելու համար նաև նարնջագույն պիտակը, որպեսզի դա էլ ինձ թվում է բիզնես մոդել, պայմանավորում են, որ կանաչը թթվասերն է, նարնջագույնը համարյա թթվասերն է, կատնային յուղի փոխարինիչով արտադրված թթվասեր, չէ, այդ չենք կարում այդ հարցը լուծենք, այդ հարցը չեն կարող լուծենք, երկուսի վրա է գրած առնելու թթվասեր, չէ՞, այո, երկուսն էլ թթվասեր են, մեկը կատնային յուղով պատրաստված թթվասեր, մյուսը կատնային յուղի փոխարինիչով պատրաստված թթվասեր, շատ լավ, բայց սա օրենքի նախագիծ էր, որը դեռ պետք է գնա ազգային ժողով, իհարկե խորհրդանում էլ մանրամասն կքննարկվի եւ հանրությունը իրազեկված կլինի, բայց լավ կլինի, որ մենք այս ուղերձը այսօրվանից մեր մասնավոր հատվածին բիզնեսին հղենք, որպեսզի նրանք նաեւ նախապատրաստվեն, հա, ի միջայլոց ասեմ, ինչ նաեւ ինչ փոխվեց այս ընթացքում, որ մենք ի վերջո եկանք այդ որոշման, որտեղ 2018 թվականին ամենամեծ փաստարկներն էր, որ գները թանկանալու են եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն,
ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ շուկայում իրանք-իրանք հայտնվեցին թթվասերներ, որոնք մյուս թթվասերների գնային տարբերությունը այսքան է, եւ դա մեզ հնարավորություն է տալիս այս առիթից օգտվել, եւ նաեւ կառավարությունը մասնակցեց պրոցեսում։ Չնայած իհարկե կարելի ասել, որ շուկան ինքը արդեն այս հարցը լուծում է, բայց այնուամենայնիվ կառավարությունն էլ պետք է իր անելիքը անի, որպեսզի պրոցեսները խթանի։ Հիմա շուկայում արդեն կան առնվազն իմանալով 1-2 ապրանքատեսակներ, որոնք կաթնամթերք պատրաստում են ըստ էության միայն կաթից, եւ սա նաեւ մեզ հնարավորություն է տալիս, այսինքն չի ասվի, որ կառավարությունը արհեստական միջամտությունների միջոցով այս հարցը առաջացրեց, ոչ, իհարկե այստեղ պետք է ասել, որ նաև կառավարության ծրագրերի շնորհիվ է, որպեսզի շուկայում հայտնվելա կաթնամթերք կաթից, միայն կաթից, բայց ես կարծում եմ, որ այս պրոցեսը պետք է շարունակել, որպեսզի սպառողը իմանա ինքը ինչ է սպառում եւ ինչը ինչի համար ինչքան արժե։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, մի փոքր մեկ այլ լրացում էլ ունենք այստեղ նորից սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից կարևոր նախագծով նախատեսում են կանոնակարգել կենդանական ծագման մթերքի եւ հումքի նույնականացման այդ հարաբերությունները, մասնավորապես քաղաքացիները, որոնք որ գնում են մսամթերք գնելու, իրենք տեսանելի վայրում հնարավորություն կունենան տեսնել մի փաստաթուղթ, որի վրա QR կոդ կլինի եւ իրենք օրինակ կարող են տեսնել դա ներմուծված մսամթերք է, թե Հայաստանում արտադրված, եթե արտադրված է, երբ է սպանդը եղել, որ արտադրողի մոտ ինչ կենթանի է եւ այլն։ Շատ լավ, քանի որ այդ կենթանական ծագման, այսինքն մսամթերքի հարցին անդրադարձակ, պարոն Պապոյան, մեր վերջին շրջանի մարզային այցելությունների ընթացքում կամ արդյունքներով, այդ թվում Սյունիքի մարզ կատարած այցի, Վայոցձորի մարզի Ելփին գյուղ չնախատեսված ես այց կատարեցի, Լոռու մարզ կատարած այցի արդյունքներով մենք այդտեղ հավաքած տեղեկատվությունը, մարդկանցից լսած տեղեկատվությունը հավաքագրելով, նաև առաջիկայում սպանդանոցների հետ կապված կարգավորումներում պետք է որոշակի փոփոխություն մտցնենք, բայց նաև լավ լուրը այն է, որ մենք, հիշում եք, երբ որ մենք ժամանակին սպանդանոցների մասին կարգավորումներ անում էինք, այնտեղ նախատեսցինք հատուկ կարգավորում շարժական սպանդանոցների մասին, եւ այս այցերի արդյունքներով ես հետաքրքրվեցի, վերջում այդ կարգավորումը աշխատել է, թե չի աշխատել։ Պարզվեց, որ հանրապետությունում իսկապես կան, արդեն իսկ կան գործող, ոչ շատ, բայց գործող շրջիկ սպանդանոցներ, որոնք մեր խնդիրը, մեր խնդրումները կարող են լուծել, եւ մենք առաջիկայում կպայմանավորվենք, թե ինչպես խթանենք այդ պրոցեսը, իհարկե հասկանալով երեք քննարկում ենք, որ այդտեղ ռիսկեր ունենք, որովհետեւ մենք պետքա որ այդ շրջիկ շարժական սպանդանոց